Չէ, ես ուժեղ չեմ, զուր մի դրվատեք, այն, որ ժպտում եմ ձեզ հանդիպելիս, արտաքուստ է լոկ, իմ տխրությունը ինձնից ուշին է, ու գիտի պահը լուր քողարկվելու, չէ, ես ուժեղ չեմ, քանի որ ամեն երեկո քանդում եմ պրկված խոհեմությունս և ազատություն տալիս խոհերիս ու ապրումներիս դրսևորվելու միայն ինձ հայտնի, միայն ինձ համար, պարզ հասկանալի, բայց թույլ չեմ նաև, երբ հասնում եմ չոր սահմանագծին, գծված բառերի իմաստից անկյանք, նոր եմ հասկանում, որ հենց ինքս եմ բացատրական գծիկը հատու դրված բառերի միջև հակոտնյա, որ այլոց համար զատում է նշան, բայց իրականում միացնում միտքը հականիշների։ Ես ուժեղ թույլ եմ։ Քեզ հետ խոսելիս միտքս սեռանում հասնում է սկիզբ, դառնում վերնագիր անտիպ մի վեպի։ Գետադրության խիստ կանոնները միշտ թուլանում են մեր զրույցներում, բազմակետերն են լոկ հավատարիմ իրենց շնորհին, կիսատ ասվածը հարատևելու խորհրդովոծել։ Միշտ շփոթվել եմ բառերի հարառատությունից, որ խանգարում է հարմար բառ ընտրել ու շատ զարմացել, երբ մեկն ասում էր, թե չեն հերիքում իրեն բառերը։ Այնինչ ես հաճախ եղել եմ թիվ 1 շաղակրատը ու հանդուլ խոսել քո փոխարենել։ Մեր զրույցները հիմա այլևս լռություններ են, իմ ու քո միջև, ուր ասելիքի առատությունից վերջերգը սահում ու վերածվում է անավարտ վեպի շարունակության։ Իմ ամփույթ օրերի ուրվականը Վահատ, տանս դուռն է ծեծում գիշերվա խուլ ժամին, իսկ ես քնած, հոգնած օրերի գորշ փոշուց, հույսի ծիլ եմ մանում քառատողում վերջին։ Վարանում եմ ներս թողնել սառած ուրվականին, անկոչ է, գիտեմ, պարտավոր չեմ անել, բայց անսիրտ չեմ այնքան, ոչ էլ անհյուրընկալ, բացում եմ դուռը կրնկի, հրավիրում ներս։ Մեր զրույցը ամբար, լռության մեջ թևում, ալիքում է ամբավ ափսոսանքով տեղին, բայց երկուսս էլ գիտենք, ոչինչ հետ չի բերվում, ոչ երազներն անթաղ, ոչ սպասումները հին։ Գիշերն հավաքում է իր փեշերը սաթե, հեռվից ցայգալույսի կաթն է պատում երկինք, հրաժեշտի բույրը թվում է դառնահամ, ու համպտուղ այցը մարում հույսը վերջին։